Հայաստանի Հանրապետության մեծարգու վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հարցս ուղում եմ կառավարությանը։ Տեղեկություններ կան այն մասին, որ Գյումրիում Ռուսաստանի Դաշնության ռազմական ոստիկանության աշխատակիցների կողմից Ռուսաստանի Դաշնության քաղաքացի Անատոլի Չետինի առևանգելու եւ 102-րդ ռազմաբազայի տարածքում ապօրինի անազատության մեջ պահելու մասին։ Նշեմ, որ Ռուսաստանի Դաշնության քաղաքացին գտնվում է հետախուզման մեջ եւ ապաստանել է Հայաստանի Հանրապետությունում զինվորական ծառայությունից հրաժարվելու հիմքով։ Արդյոք սա չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկը չի կարող իրեն անվտանգ զգալ։ Արդյոք համարում եք, որ սա Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի աշխատանքի թերացում է, հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետության տարածքում տեղի է ունեցել մարդու առևանգում Ռուսաստանի Դաշնության ռազմաբազայի կողմից։ Հա, դե եկեք սենց անենք, եկեք սենց անենք, եկեք ես ձեր հարցը տեղափոխեմ, մեր գործընկերներից որևից է մեկ երբ փոխարինեմ, և բանկ անենք անչակ, կպատասխանենք, Դավիթ Արշանյան, համեցեք։ Ինչի՞ չեք միասնում, բարձրախոս, ուզում եմ հասկանամ։ Դավիթ Արուշանյան։ Շնորհակալություն։ Մեծարգու վարչապետ, վերջերս հետազոտական կայքերից մեկը քարտեզներ հրապարակեց, որը Հայաստանի Հանրապետությունը ուղարկել էր ՄԱԿ-ին, և ուզում եմ նշել, որ ՄԱԿ անտամ ցանկացած երկիր իր հայացողությամբ, իր պատկերացմամբ, իր ինքնիշխան տարածքի քարտեզներն ինքն է ուղարկում, և տարբեր տարիներին ուղարկված քարտեզներում Լեռնային Ղարաբաղը ներառված չի եղել, և նաև Տիգրանաշենն է ներառված եղել որպես ադրբեջանական անկլավ։ Բացի դրանից, ազգային ժողովի նախագահ պարոն Ալեն Սիմոնյանը երեկ ներկայացրեց 2016 թվականի Տավուշի մարզպետարանի կրությունը, որը ուղարկվել էր կառավարություն, որը հետո նաև օրենքի փոփոխությունների հիմք էր առաջացել, որտեղ նշված էր եղել, որ երբևիցե Տավուշի մարզում ասկիպարը անունով բնակավայր չի եղել։ Եվ փաստորեն ստացվում է, որ մեր երկար տարիներ մեր արտաքին քաղաքականությունը, ներքին քաղաքականությունը դե յուրը այլ է եղել, դե ֆակտո այլ է եղել, և այդ երկուսի խզումը բերել է այսօրվա իրավիճակին և այն հետևանքներին, որոնք կան։ Այս մասին ուզում էի ձեր կարծիքն իմանալ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք վարչապետ։ Շատ լավ։ Մենք պիտի ասեմ, որ այդ թեմայով հիմա ծառայական քննություն է ընթանում, որովհետև մեր մոտ էլ հարց էր առաջացել, թե Հայաստանի Հանրապետության կողմից արդյոք ժամանակին ՄԱԿ-ի տրվել են քարտեզներ հրապարակելու համար, որովհետև մենք տեսնում ենք, որ այդտեղ որոշակի դինամիկա կա, և այդ դինամիկան որոշ հարցեր առաջացնում է, այսինքն քարտեզներում փոփոխություններ են տեղի ունեցել, որոշ հարցեր առաջացնում է, և այդ հարցերին պետք է պատասխան տրվի, և այս պահին մենք փորձում ենք պատճառահետևանքային կապը պարզել, և կարող եմ ասել, որ վերջին նման քարտեզը, որը փոխվել է, դա, եթե չեմ սխալվում, 2014 թվին է, 15 թվին է տեղի ունեցել այդ փոփոխությունը, 13 թվականին ա տեղի ունեցել այդ փոփոխությունը, և հիմա մենք փորձում ենք քննություն իրականացնել և պարզել, թե ինչ է տեղի ունեցել։ Մի բան կարող եմ ասել, որ շատ տարօրինակ մի փաստ ենք պարզել, որ համենայն դեպս արտաքին գործերի նախարարությունում այդ քարտեզների ուղարկման հետ կապված ոչ մի տվյալ չի պահպանվել, գոնե սպայդրությամբ մենք չենք կարողանում դա գտնել։ Այս հարցի պատասխանը դա, իսկ նախորդ հարցին, Տիկին Քլոյանի բարձրացրած հարցին,
Ես ասեմ, որ մենք մեր մարմինները այդ հրապարակման հետ կապված քննություն են անում, բայց ես ձեզ ուզում եմ մի բան ասել, էլի շեշտադրումների մեջ, օրինակ Հայաստանում ամեն օր հարյուրավոր հանցագործություններ են լինում, ցավոք սրտի, ամեն օր. Ասենք դրանից հետևություն անել, որ Հայաստանի Հանրապետությունում կարող է մարդ իրան պաշտպանված զգա, թե չի կարող պաշտպանված զգա. Ասենք այդ հարցի պատասխան միջազգային ռեյտինգներն են տալիս, Հայաստանը աշխարհի ամենապաշտպանված երկրներից է. Ասենք ենթադրենք, ասենք սպանություն ալինում, ավազակային հարձակում ալնում, առևանգում ալնում, գողություն ալնում, դեկեք ամեն օր առավոտ վեր կենանք, բոլորս մտնենք ուղ եթեր, ասենք վայ, ու սկսենք ծնգերներից տալ, ասել, վայ, ես ինչ եղավ, բա ոնց ենք տնից դուրս գալու։ Այսինքն մարդը հիմա ասենք ենթադրենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում ելնում են հարյուրավոր սպանություններ, առևանգումներ, չգիտեմ ինչեր, ավազակային հարց, բոլոր երկրներում։ Այսինքն մի մարդու հետ կապված դեպք ա եղել, վերջ քանդվեց, պրծավ ամեն ինչ, Հայաստանում վերջ էլ իրավակարգ չկա, իրավապահ համակարգ չկա, բոլոր ոչ մեկ տնից դուրս չգա հանկարծ այսօր իրիկունը, բաներով այդ ինչ ա չագուսները ձեռներից մանգանք փողոցներում, ասենք դա չի, դուք հասկանում եք, տենց ասենք ազգային ժողովի ամբյոնից տենց բան ասել, ամեն օր գողություն ալնում, ավազակային փառք ասու, ոչ ամեն օր սպանություն ալնում, բայց լինում են այդ դեպքերը, ընդ որում էլի եմ ասում, Հայաստանը ոչ միայն ունիկալ չի, այլև Հայաստանը այդ քրեատին իրավիճակի առումով աշխարհի առաջատար երկրներից է, 9-րդ տեղն էինք մենք անվտանգությամբ, հա, 7-րդ տեղն ենք մենք աշխարհում։ Այսինքն հասարակական կազմակերպությունը ասեց, վայ, մարդ են առևանգի, բոլորս փախնում ենք, ով որ դռնից կարող է դուրս գալիս։ Ես մանավանդ քաղաքական ամբյոնից հասկանում եք, տենց բան չի կարելի ասել։ Հիմա ասենք կվերցնեն սոցիալական ցանցերում ադրբեջանցի կտարածեն և կասեն տուրիստներ հանկարծ Հայաստան չգնանք, ընդ հենց տնից դուրս ես գալիս ու առևանգում են։ Արձագանք։ Իսկ կոնկրետ մարդու ճակատագիրը մենք կպարզենք, թե ինչա տեղի ունեցել։ Նախորդ տարի մենք դեպք էինք ունեցել, որ մարդ էին ազգային ժողովի նախկին պատգամավորը առևանգել էր ազգային ժողովի նախկին պատգամավորի հորը։ Մի ամիս տևեց, թե երկու ամիս տևեց, ինչքան տևեց, թե 15-20 օր տևեց, բայց դրանից հետո մենք բոլորս համարձակվել ենք տնից դուրս գալ, չէ՞։ Արձագանք։ Շնորհակալություն։ Կարո՞ղ եք սկզբից դուք արձագանքել, հետո Տիկին Քլոյանը, միանգամից վարչապետը երկու համեցեք։ Ես Տիկին Քլոյանը կարող եմ ասել, որ Գյումրիում միանշանակ անվտանգ է յուրաքանչյուր երկրի քաղաքացու համար։ Պարոն վարչապետ, մի հատ էլ տարածայնության մասին եմ ուզում խոսել, տարանգալման ավելի ճիշտ էլի, ու ձեր կարծիքն եմ ուզում իմանամ։ Տեսեք, մեր քննադատները, մեր գործընկերները քննադատում են, որ այսինքն համաձայն են այն մտքի հետ, որ պետք է լինի դելիմիտացիա, դեմարկացիա, և քննադատությունների մեջ հնչում է, որ այդ գործընթացը ոչ թե պետք է լինի միայն Տավուշի կողմից, այլ նաև պետք է լինի ամբողջ սահմանով հայ-ադրբեջանական, այսինքն այս պարագայում իրանք ընկալում ու ընդունում են, որ այն հողերի մասին, որոնք մենք խոսում ենք, այդ հողերը Հայաստանի Հանրապետության տարածքներ չեն։ Ուղղակի դրանից հետո անհասկանալի է, թե մեկ թեզը մյուսի հետ ոնց է համադրվում, էլի մեկ համաձայն ենք, որ իրանք Հայաստանի Հանրապետության տարածքներ չեն, բայց այլ խոսույթների մեջ ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության Տավուշից, մարզերից, Տավուշի մարզից գյուղեր են տրվում Ադրբեջանին։ Այստեղ իրանց կողմից այն մտքերը, որոնք կան, մի կողմից ընդունում են, այն մյուս կողմից հակառակ կարծիքն են հայտնում, էլի այդ մի քիչ ոնց որ չի համապատասխանում կարծիքները մեկը մյուսին։ Տեսեք, սահմանազատում իրականացնել միանգամից հնարավոր չի, հասկանում եք, ինչ որ մի տեղից պետք է սկսել, ինչ որ մի տեղից պետք է սկսել, այսենք հիմա սկսում ենք այստեղից, իսկ ինչ եք սկսում այդ տեղից, սկսում ենք ուրիշ տեղից, Ադրբեջանը կասի, իսկ ինչ ենք սկսում այնտեղից, սկսում ենք երրորդ տեղից, ինչ որ մեկը կարա ասի, ինչ ենք սկսում այնտեղից, սկսում ենք չորրորդ տեղից, յոթ կողմ կարա ասի, ինչ ենք սկսում այնտեղից, հասկանում եք, ստեղ խոսքը դրա մասին չի,
Իսկ երբ որ իրադրությունը այսպեսին է, մենք ասում ենք, հա, մենք դեմ չենք սկսել ստեղից։ Գնանք տեղում որոշենք ինչն է ադրբեջանական, ինչն է հայկական։ Ինչ որ ադրբեջանական է, ուրեմն պետք է լինի ադրբեջանի հսկողության ներքո, ինչ Հայաստանն է, ուրեմն պետք է լինի ադրբեջանի հսկողության ներքո։ Ինչ ասցի, ինչ որ ադրբեջանական է, պետք է լինի ինչ որ ադրբեջանական է, պետք է լինի ադրբեջանի հսկողության ներքո, ինչ որ հայկական է, պետք է լինի Հայաստանի հսկողության ներքո։ Շատ պարզ տրամաբանությունն է։ Շնորհակալություն։ Եթե հնարավոր լիներ մի օրում անել, կամ երկու օրում, կամ երեք օրում, կամ մի ամսում։ Շնորհակալություն, բան վարչապետ։ Արձագանքը եղավ արդեն։ Տենց անենք, հա՞։ Տիկին Կլոյան, խնդրեմ, դուք էլ արձագանք եք։ Միացեք Տիկին Կլոյանի բարձրախոսը։ Պարոն Վարչապետ, ես ամբողջությամբ համամիտեմ ձեզ հետ, ես եւս կարծում եմ, որ Հայաստանը համարում է աշխարհի ամենաանվտանգ պետություններից մեկը, եւ ցանկացած երկրի քաղաքացի կարող է գալ Հայաստան եւ վայելել իր վայելքները։ Խոսքը վերաբերվում էր կոնկրետ այս դեպքին, հուսամ պարզաբանումներ կստանանք։ Այսքանը շնորհակալություն։ Տեսեք, ես այս ընթացքում կարողացել եմ պարզել հետեւյալը, որ քաղաքացին 2 օր առաջ փորձել է Զվարթնոց օդանավականից մեկնել Հայաստանի Հանրապետությունից, քանի որ հետախուզումը հայտարարված եղել, իրան թույլ չի տրվել և հանձնվել է ոստիկանությունը։ Չէ, մի րոպե, հանձնվել է ոստիկանությանը, ինձ գոնե նոր այդպես ասցին, ոստիկանությունը, քանի որ հետախուզումը կալանքով չի եղել, ինչ որ պրոցեդուրայից հետո մարդուն ազատ է արձակել, որից հետո հիմա մենք փորձում ենք պարզել իր գտնվելու վայրը։ Այսինքն էս ամբողջ պատմությունը։ Շնորհակալություն, պարոն Վարչապետ։ Այն դեպքում էս շատ նախնական ես այս ընթացքում հասցրեցի արագ պարզել ինչն ինչոց է, այդ է պատմությունը։ Շնորհակալություն։